խորին համոզման։ Անցումայինը հաղթահարում են նրանք, ովքեր ապավինում են անանց արժեքներին։ Ես հաճախ եմ մտածում այն մասին, թե ինչն է կանխորոշում մարդու անձնավորությունը, մարդու տեսակը, բնավորությունը, խառնվածքը։ Արդյոք գենետիկ ժառանգությունը միայն, թե նաև կյանքային այն հանգամանքները, որոնց մեջ մենք հայտնվում ենք, կամա թե ակամա, ճակատագրով, վիրուստ, թե մեր սխալների կամ ճիշտ քայլերի պատճառով։ Իհարկե ես հակված եմ մտածելու, որ թե մեկը, թե մյուսը և ամենայն ինչ, որ մեր հետ պատահում է, մեզ դարձնում է այնպիսին, որպիսին այժմ կանք։ Այսին մարդ Արարածը իր կենսագրության կենթանի կրողն է։ Մարդ Արարածը անդրադարձն է այն օրերի, որոնք ինքը ապրել է, ուրախ, թե տխուր, հրճվալից, թե հուսահատ, ոգևորված, թե հիասթափված, բայց այդ բոլորից գոյանում է անձը, անձնավորությունը։ Պիտի ասեմ, որ ես երջանկություն եմ ունեցել 4 տարեկանից լինելու բեմի վրա։ Այո, ես խաղացել եմ Լևոն Շանթի բեմադրության մեջ, հին աստվածների մեջ, հրեշտակի դեր։ Իդեպ ես փոքրիկ ժամանակ շատ նման էի հրեշտակի։ Մարդ Արարածը այնուհանդերձ կազմավորվում է այն իրադարձությունների ցնցող հանգամանքներից, որոնք որ իր վրա մեծ տպավորություն են թողել։ Իմ վրա ամենամեծ տպավորությունը իմ կյանքում թողել է թատրոնը։ Թատրոնը իր խոհերով, մտքերով, գրքերով, թատրոնը նաև իր լռությամբ, այդ ամենասուրբ պահն է, երբ վարագույրը բացվում է, և քար լռությունը և դահլիճում և բեմում, և կարծես այդ լռության մեջ պիտի ծնվի կյանք թատրոնը, պիտի ծնվի խոսքի թակավորությունը, հույզի թակավորությունը, մտքի թակավորությունը։ Եվ իհարկե իմ կենսագրության մեջ նաև ինձ համար ցնցող էր այն հանգամանքը, որ ես մանկապարտեզից սկսած կարողացել եմ ապրել մի մթնոլորտում, օրինակ ասենք Հրեպսիմյանց անարատ քույրերի վարժարանում, որը հոգևոր վարժարան էր, և մեզ դաստիարակում էին քրիստոնեության այն պայծառ գաղափարներով, որոնք այդքան անհրաժեշտ են մանուկ հոգուն, այնքան անհրաժեշտ են այդ հոգու դաստիարակությանը, որ երեխան կարողանա ապրել նաև ոչ միայն իրականության, այլ և տեսլականի, երազայինի աշխարով, որ կարողանա զարգացնել իր երևակայությունը և հասկանալ, որ այս աշխարը չի ավարտվում այն հողեղեն հանգամանքով, ինչը որ շրջապատում է մեզ, այն նյութականով, ինչը որ այսօրվա երեխան շատ փայլուն գիտակցում է։ Իմ ծննդավայր Լիբանանում, ուր ծվարել էր եղեռնից մազապուրծ եղած մի չքնաղ հայություն, ուր այդ հայությունը կյանքը որպես հավելյալ պարգև գտնելով կառուցել էր բազմաթիվ մշակութային օջախներ, նախ և առաջ իհարկե եկեղեցի, ապա դբրոց, վարժարան, և ապա արհեստավորների մի փաղանք, որոնք ուղղակի Լիբանանը ծաղկեցրեցին։ Եվ ես հիշում եմ, որ այդ մթնոլորտի մեջ ծավառնում էր հատկապես հայրենասիրությունը, հատկապես ազգասիրությունը, մարդասիրությունը։ Եվ ինչպես այդպես չլիներ, քանի որ այդ մթնոլորտը կանխորոշված էր այնպիսի
հանճարեղ հայ մեծ մտքերի կենթանի ներկայությամբ, որպեսիք էին Լևոն Շանթը, Աղբալյանը, Ավետիսյանը, Ահարոնյանը, Խատիսյանը, Կանաչյանը, Վահան Թեքեյանը եւ նորընցա այնպիսի սքանչելի բանաստեղծներ, որպեսին էին Ծառուքյանը, Մատթեոս Զարիֆյանը. Եվ այդ մթնոլորտի մեջ ամենաեական բանը Մանուկն էր, հայ ժողովրդի ապագայի արհավաչյան։ Եվ երևի միայն հային է հատուկ այն ասույթը, որ ես իդեպ որևէ այլ լեզվի մեջ չեմ հանդիպել կամ կենցաղավարության մեջ, երբ փոքրիկին բարևելուց ամինչապես հետո ասում են. Ասա փոքրիկ, ինչ պիտի դառնաս, երբ մեծանաս։ Այս հարցը իր մեջ այնքան լավատեսական, այնքան ապագայի երաշխավորության հրայրք ունի։ Այո, որովհետև դառնագույն անցյալ տեսած մի ազգի ներկայացություն իր գոյատևման երաշխիքը տեսնում է իր մանկան ապագայի մեջ։ Լիբանանում այդ չկնախ դրախտավայրում, ուր մի սքանչելի հայություն էր իր վերազարթոնքն ապրում, մեր ազգի մեծերը խոշորագույն կարևորություն էին դարձնում մանկան դաստիարակությանը։ Ես միայն մի փաստ ասեմ, որ Լևոն Շանթը դասավանդում էր նաև հենց առաջին դասարանցիներին, և դա ցնցող տպավորություն էր ամբողջ կենսագրության մեջ։ Եվ ես կուզեի այսօր մեր դպրոցներում անպայման մեր ազգի մեծերը ունենային ամենասերտ հարաբերությունը հենց մանկահասակ դպրոցականների հետ, այո, հենց առաջին դասարանցիների հետ, որ նրանք ամբողջ կյանքում հիշեն, թե ինչպեսի հրաշք անձանց են տեսել Մանուկ հասակում և ինչպիսի դասեր են ստացել նրանցից։ Եվ իհարկե գերագույն դասը մեր մեծերի, դա հայրենասիրությունն է։ Իսկ ինչ է հայրենասիրությունը։ Առաջին հերթին գուցե դա մարդկային գերագույն արժեքների նժարը հանդիսացող այն վայրն է, ուր դու դաստիարակվում ես մարդասիրության, ազգասիրության, միտք, գաղափար, արդարություն, քո ազգային պատմությունը հարգելու, ազգային պատմությունից դասեր առնելու, և անվերջանալի է հայրենասիրություն հասկացության լայնագույն ընդգրկումը, որովհետև հայրենասիրությունը ինքը գուցե և այնպիսի վերացական հասկացողություն չէ, որը դրսևորվի, ասենք, արհավիրքի պահերին, ինչպես մեր հայ ժողովրդի իսկապես բացառիկորեն միաբանում է, երբ աղետ է լինում, երբ լինում է պատերազմ, երբ լինում է արճակատում, երբ իսկապես պետք է պահպանել մեր սահմանները, բացառիկ է մեր միասնության զգացողություն այդ պահերին։ Բայց իհարկե ես կտենչայի, որ այդ զգացողությունը նաև լիներ մեր արտանին կյանքում, որովհետև սովորական կենցաղավարության մեջ դա արդեն հայի նկարագիր է, կարծես թե մեր բնավորության լավագույն գծերը միշտ չէ, որ դրսևորվում են ամենապայծառ իրենց կողմերով։ Ուղղակի մեզ հարկավոր է կարծես ոգևորության կամ էքստրեմալ պահի կամ ասենք ծայրահեղականության պահին մեր լավագույն կողմերը դրսևորելու, մեր ավյունը դրսևորելու, մեր հայրենասիրությունը, մարդասիրությունը դրսևորելու։
երբ մեր անկախության առաջին օրերն էին, բացարիք էր այդ հայրենասիրությունը, բացարիք վերելք էր ապրում մեր ամբողջ ազգը. Եվ իհարկե մենք բոլորս երջանիկ էինք այդ բացարիկության զգացողությունից. Եվ իհարկե ինձ համար մեծագույն արժեք է անկախությունը, անկախ նրանից, թե այդ արժեքը մենք ինչպես արժևորեցինք այս տասնամյակի ընթացքում, ինչպես ենք մենք կարողանում անցումայինը հաղթահարել. Իմ խորին համոզմամբ անցումայինը հաղթահարում են նրանք, ովքեր ապավինում են անանց արժեքներին. Իսկ այդ անանց արժեքները այժմ տրոհված են, մենք պետք է կարողանանք վերականգնել այն, մենք պետք է վերականգնել կարողանանք չափանիշները, որոնք միշտ էլ ունեցել է հայ ժողովուրդը, գերագույն չափանիշները, որովհետև առանց վեհ գաղափարների, առանց վեհ հայեցակարգի, առանց վեհ հայրենասիրության անհնար է նույնիսկ փոքրիկ գործնական հաջողված քայլ կատարել։ Դա գիտեք, նաև այդպես է փիլիսոփայության մեջ, դա այդպես է նաև թատրոնում, դա այդպես է արվեստում, դա այդպես է նաև կենցաղում։ Այո, պետության դրոշին պիտի գրվեն ամենավեհ գաղափարները, և չկա որևէ տնտեսական աճ, եթե չկան այդ վեհ գաղափարները։ Այո, նույնիսկ ամենափոքրիկ նյութական արժեքը կարողանալու համար ճիշտ գործընթացի մեջ դնել, մենք պետք է ունենանք բարձր գաղափարախոսություն։ Սրանք վերամբարձ խոսքեր չեն, սրանք ապրված զգացումներ են։ Ես գիտեմ, նաև օրինակ թատրոնի մարդը, եթե չունեցավ թատրոնի պաշտամունքը, այլ միայն սիրեց թատրոնը, նա չի կարող թատրոնին օգտակար լինել, որովհետև պետք է պաշտել, որ հիասթափությունների միջից որքան էլ պաշտամունքդ նվազի, կոնե սերը մնա, որովհետև առանց սիրո աշխարհում ոչինչ չի կարող լինել։ Սերը ամենամեծ դրդից ուժն է, սերը ամենամեծ հաղթանակների տանող ուժն է։ Գիտեք, ֆաշիզմը տապալվեց և հաղթահարվեց ոչ թե և ոչ միայն ատելությունից դեպի ֆաշիզմը, այլ կյանքը պաշտելու, կյանքը սիրելու, սիրո հանգամանքից։ Եվ իհարկե ատելությունը նույնպես մղիչ ուժ է, բայց եթե նա ծնված չէ մինչ որ ավելի մեծ բան սիրելու հանգամանքից, նա անզոր ուժ է, նա չի կարող ստեղծել, սերն է միայն ստեղծում։ Ես շարադրեմ այն պակասները, որոնք այսօր մենք պետք է լրացնենք, դրանք շղթայակապորեն իրար հետ ագուցված, իրարից կախյալ մի շարք հանգամանքներ են։ Մեր մշակութային ազգին, ես խորապես համոզված եմ, որ այո, մեր ազգը մշակութային է, այժմ շատ է պակասում հենց ինքը մշակույթը։ Մեր երաժշտությանը այսօր պակասում է երաժշտությունը, մեր ճշմարտությանը այսօր պակասում է ճշմարտությունը, մեր արդարությանը այսօր պակասում է արդարությունը։ Եվ այս հանգամանքների բերումով իհարկե նրանք, ովքեր լքում են հայրենիքը, նրանք իմ խորին համոզմամբ ոչ միայն լքում են այն պատճառով, որ ավելի լավ կյանք են ձգտում, ոչ,